Ահմկոտ ձայնագրության հետքով Սարգսյանները գտել են պատասխանը։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է իր նախորդի Սերժ Սարգսյանի հետ, քննարկել է Հայաստանում ստեղծված իրավիճակը։ Հայտնի է, որ 17 հուսակցությունների ձևաչափը վերջնագիր էր ներկայացրել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որը չընդունվեց։ Դրանից հետո 17-ը հայտարարեց քաղաքացիական անհնազանդության ակցիաներ սկսելու մասին։ Երևանում և Հայաստանի այլ քաղաքներում փորձ է արվում կիրառել քաղաքացիական անհնազանդության տեխնոլոգիան, որը կիրառվեց Սերժ Սարգսյանի դեմ և որի արդյունքում Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ։ Այժմ տեխնոլոգիան կիրառվում է, որ Փաշինյանը չլինի վարչապետ, այլ վարչապետ դառնա Վազգեն Մանուկյանը։ Այդ իրավիճակում ինչ է քննարկում Արմեն Սարգսյանը Սերժ Սարգսյանի հետ և արդյոք մտադիր է քննարկումներ ունենալ նաև նախկին մյուս նախագահների Տեր Պետրոսյանի և Քոչարյանի հետ։ Արմեն Սարգսյանը 2018-ի ապրիլին ստանձնեց հրապարակի և Սերժ Սարգսյանի միջև միջնորդի դեր։ Հազիվ թե այժմ նա լուծում է նույն խնդիրը, որովհետև հրապարակում և իշխանության միջև այլ ուժեր են, որքան էլ ՀՀԿ-ն 17-ի ձևաչափի մասը։ Սերժ Սարգսյանի հետ հանդիպմանը նախորդեց նրա և Լուկաշենկոյի աղմկոտ զրույցի հրապարակմանը, որում Բելարուսի նախագահը համոզում էր հանձնել 7 շրջանները։ Այդ ձայնագրությունը հրապարակվեց դեկտեմբերի 7-ի երեկոյան։ Դա որևէ կապ ուներ ընդդիմության վերջնագրի հետ։ Սերժ Սարգսյանի գրասենյակը հայտարարեց, որ դա 2016 թվականի հոկտեմբերի 14-ին Երևանում ՀԱՊԿ վեհաժողովի նախագահների նեղ կազմով փակ նիստից է։ Գրասենյակը նշեց, որ ընդունում են ձայնագրությունը իգրև փաստ, բայց չեն մեկնաբանի փակ հանդիպումը։ Միաժամանակ հարց էր բարձրացվել, թե ինչպես է ձայնագրությունը հայտնվել հրապարակում, ինչպես է գուցե օգնի հասկանալ ինչու հարցի պատասխանը, ունի պատասխան Սերժ Սարգսյանը, թե ներկա և նախկին Սարգսյանները այդ հարցերը քննարկել են միասին հետ պատերազմյա ներքին դիսկուրսի շրջանակներում։ Ազգային առաջընթաց կուսակցության լրատվության ղեկավար Հայկ Գրիգորյանը Facebook-յան իր էջում գրել է. Տարական լոգիկա, Սերժ Լուկաշենկո զրույց է, ով կարող էր ձայնագրել, ով կարող էր հրապարակել, ում էր պետք հրապարակել, Լուկաշենկոին հաստատ պետք չէր հրապարակելը։ Բան ու գործ չունի, ստացվում է Սերժ ենք են հրապարակել, ինչ նպատակով, թե տեսեք Սերժը ատամներով հող պահող է, ատամներով հող պահողը 11 թվականին Կազանում պատրաստ չէր լինի հողերը հանձնելուն։ Հենց Սերժն է ասում, որ 11 թվականին պատրաստ էր ստորագրել, իսկ 16 թվականի ձայնագրության մեջ ասում է, չեմ տա, արյունով ազատագրված հող է։ Ձայնագրությունը կիսատ է, մասնակի է հրապարակվել, այդ պատճառով չի բռնում այլ փաստերի հետ։ Գրող հրապարակախոս Վասակ Դարբինյանը Facebook-յան իր էջում գրել է. «Կա մարդ, որ 17 գլուխների ետևում չի տեսնում Ռոբերտ Քոչարյանի ականջները». Կամ մեկը, որ համոզված չէ, Քոչարյանի համար Արցախի հարցի արծարծումը նույնիսկ այս համազգային ողբերգության օրերին ընդամենը պատրվակ է, որ նրա գերխնդիրը մարտի 1-ի գործով իր նկատմամբ քրեական հետապնդման համար վրեժ լուծելն է, ահա առիթը ստեղծվել է և նա այդ վրեժխնդրության շրջանակներում պատրաստ է դիմել ցանկացած միջոցի, սկսած Նիկոլի կիրառած ակցիաներից փողոցներ փակել և այլն, մինչև մարտի 1-ին իր կիրառածը։ Ժամանակ թերթը գրում է. Հայաստանում գնաճը շարունակվում է և դրա պատճառը ներքաղաքական անկայունությունն է։ Չնայած վարչապետ Փաշինյանի խոշոր գործարարների հետ հանդիպումներին և նրա կողմից տնտեսական կյանքը աշխուժացնելու կոչերին, գործարարները մասնավոր զրույցների ժամանակ ասում են, որ տնտեսության վերականգնում կարող է սկսվել միայն ներքաղաքական կայունության հասնելուց հետո, իսկ մինչ այդ գահավիժումը շարունակվելու է։ Մենք չենք պարտվել։ Պուտինը վերցրեց մեր հաղթանակը և տվեց Ալիևին։ Մեր զրուցակիցն է թուրքագետ Հակոբ Չաքրյանը։ Պարոն Չաքրյան, Թուրքիայի արտաքին գործերի նախարարը հայտարել է, որ Հայաստանի հողերի վրա աչք չունեն։ Ուղղակի Թուրքիան բազմավեկտոր քաղաքականություն է վարում և բոլոր ուղիներով խնդիրների լուծման հնարավորություններ է տեսնում։ Նաև հավելել է, որ Հայաստանը Կովկասի կայունությունից և տնտեսական զարգացումից օգտվելու փոխարեն ցանկանում էր շարունակել Ադրբեջանի տարածքների օկուպացիան, ինչպես նաև միջազգային համակարգի պատճառով, որը կողմ էր դիվանագիտական ճանապարհով հարցի լուծմանը։ Խնդիրը շարունակվեց շուրջ 30 տարի։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունը։ Հավանաբար գիտեք, որ երբ Հայաստանը անկախացավ 1991-ին, առաջին օրից
դիվանագիտական հարաբերությունների հաստատման համար Թուրքիան նախապայմանը ներկայացրել։ Դա միջազգային նորմերի համապատասխան ճշնամանք է, քանի որ երրորդ երկրի պատճառով է այդ նախապայմանները դրել։ Սկզբից Թուրքիան չէր շրջափակել Հայաստանը, կարծում էին, որ Ադրբեջանը կհաղթի պատերազմում։ Հենց զգացին, որ Ադրբեջանը այլևս չի կարող հաղթել, 1993-ին շրջափակեցին Հայաստանը։ Այսինքն շրջափակել են Հայաստանը ու հիմա ելել տնտեսական զարգացումից են խոսում, միջազգային իրավունքից են խոսում։ Էդ ինչ պետք է նպաստել։ Թուրքիան մտադիր է ավարտին հասցնել 1915-ի երիտ թուրքերի կիսատ թողած գործը, այսինքն Հայաստանը ենթարկել ցեղասպանության։ Այդքանից հետո Չավուշօղլուն անամոթաբար խոսում է, Պուտինն էլ որպես դաշնակից Էրդողանին համարում է իր լավագույն ընկերը։ Պանթուրքիստական ծրագիրը իրականացնելու հնարավորություն Թուրքիան չունի, որովհետև իր տնտեսական հզորությունները այդ հնարավորությունը իրեն չեն տալիս, բայց Կովկասում իր դիրքերը ամրապնդել կարող է։ Արդեն իսկ Ադրբեջանում զգալի ամրապնդել է իր դիրքերը։ Բացի այդ, շնորհիվ Պուտինի, Հայաստանն էլ թուլացել է, Արցախի հանրապետությունն էլ որպես այդպիսի գոյություն չունի։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը Մոսկվայում հայտարել է, որ Թուրքիան պետք է դուրս բերի իր զինված ուժերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտուց եւ Հարավային Կովկասից, ինչպես է գնահատում այս հայտարարությունը։ Նախ ահաբեկիչներ Արցախի հակամարտության գոտի տեղափոխելը ինքնին ռազմական հանցագործություն է։ Թուրքիայի ներգրավվածությունը այդ պատերազմին նույնպես հանցագործություն, բայց այդ բոլորը Պուտինի համաձայնությամբ է արվել եւ ամբողջ պատերազմի ընթացքում համագործակցել են Պուտինը ու Էրդողանը։ Ի վերջո, ինչու պարտվեց հայկական կողմը։ Մենք չենք պարտվել։ Պուտինը վերցրեց մեր հաղթանակը եւ տվեց Ադրբեջանին, որովհետեւ եթե Ադրբեջանը ջախջախվելու լիներ, դրանով Թուրքիան էր ջախջախվելու, այսինքն Էրդողանը, եւ դա լինելու էր նաեւ Պուտինի պարտությունը։ Եթե հիշում եք, հանկարծակի պարզվեց, որ մենք մեկ օրում պարտվել ենք։ Պուտինը, Էրդողանը ու Ալիևը, երբ պատերազմը սկսվեց, ձգտում էին կայծակնային հաղթանակի։ Տեսան, չի ստացվում, սկսեցին նոր թափով հարձակվել։ 44 օր դիմադրել ենք 84 միլիոնանոց Թուրքիային, նրա բերած ահաբեկիչներին 10 միլիոնանոց Ադրբեջանին, այն էլ մի բուռ հայ զինվորներով։ Պուտինը բռնեց ու գողացավ այդ տղաների հաղթանակը ռազմաճակատում և տվեց Իլհամին։ Տեսեք, 150-ից ավելի բնակավայր անցավ Ադրբեջանի, ով տվեց։ Այդ բնակավայրերի ճնշող մեծամասնությունը այսպես կոչված Երակոմ համաձայնագրի մեջ չկա, չի ներգրավված։ Հայտնի էլ չէ համաձայնագիրը, թե հայտարարություն։ Առաջին անգամ, երբ հայտարարվեց նոյեմբերի 10-ին է ստորագրվել, հիմա դարձրել են ամսի 9-ը։ Ռուսական մամուլը գրեց, որ Փաշինյանը մեկ օր ուշ է ստորագրել։ Պուտինը ասում է, որ իրար հետ համաձայնության են եկել ու ստորագրել, բայց դա էլ կատարյալ սուտ է։ Ինչ համաձայնության մասին է խոսքը, ուրեմն Փաշինյանը նստել Իլհամի հետ ինչ-որ բան է քննարկել։ Պուտինը ուզում է ասել, իբր ես կապ չունեմ, ինքն էլ բռնել Իլհամի հետ պայմանավորվել է, Թուրքիայի հետ պայմանավորվել է, Փաշինյանին էլ պարտադրել է։ Պարտությունը դրա համար էր, որ Փաշինյանը ստորագրի, այլապես չէր ստորագրելու։ Պուտինը իր լավագույն ընկերոջը Իլհամ Կոչեցյալ հայատյած անասնական բնազդով տարապող հոգեկան վիժվածքին նաև իրեն փրկելու համար վերցրեց մեր զինվորների հաղթանակը, տվեց Իլհամին, ու մինչև հիմա էլ շարունակում է համագործակցել Թուրքիայի հետ։ Վերջերս այս համաձայնագրի մասին BBC թուրքական ծառայությունում մի նյութ կար, որտեղ նշվում էր, որ իրանական կողմը հայտարել է, որ Թուրքիան, Իսրայելը ու Ադրբեջանը որոշել են Իրանին սահմանակից Հայաստանի տարածքները գրավել, բայց մենք դիմադրեցինք, որից հետո վերադարձան նախորդ տարբերակին, այսինքն միջանցքի տարբերակին։ Ուրեմն միջանցքը վաղուց արդեն քննարկվելիս է եղել, բոլորը այդ մասին իմացել են, միայն Հայաստանը չի իմացել, ու սա կոչվում է ռազմավարական դաշնակից։ Մենք այնպիսի դաշնակից ունենք, որ թշնամուց ոչնչով չի տարբերվում։ Առհասարակ ասում են, թշնամուց թշնամին իմ բարեկամն է, նույն տրամաբանությամբ թշնամուց բարեկամը իմ թշնամին է։ Էրդողանը ձեզ օրինակ, որ Պուտինը համարում է իր լավագույն բարեկամը, հետևաբար դաշնակից ունենք, աշխարհը չունի։ Ռուսաստանը պետական դումայում հայատյած տականքների մի ոհմակ ամբողջ օրը հակահայաստանյան վայնասուն է բարձրացնում, մամուլի վիճակը ավելի խայտառակ է, հայհոյում են բառացիորեն, հատկապես անկախ էթնիկ ծագումից, իրեն հայ համարող Մարգարիտա Սիմոնյան Կոչեցյալը այն անգամ տվար էր անվանել Նիկոլ Փաշինյանին,
Հարցը Փաշինյանը չի, այլ այն, որ երկրի վարչապետին նման բան դու ո՞նց ես ասում, այն էլ էկրանից, դա խուժան ալիք է թե հեռուստատեսություն, բայց մեղավորը ինքը չի, այլ իրեն հովանավորողներն են, նույն խուժանի հոգեբանության հենտարակում, որ թույլ են տալիս այդպիսի հայհոյանքներ հնչել։